Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի մտահոգում է բանակում տեղի ունեցող մահվան ելքով միջադեպերը, որովհետև ամեն մի արտակարգ պատահարից հետո տվյալ ստորաբաժանման ներսում մարտական ոգու անկում է նկատվում։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ հայտարարեց Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարար Մովսես Հակոբյանը։ Մենք առաջինը դրանից ելնելով ոչալական, որպեսզի նմանատիպ դեպքեր բանակում չունենա, դա ուղղակի ազդում է բանակի մարդկանցի վրա։ Երկրորդը մենք գտնում ենք, որ մենք պատասխանատու ենք դրա համար և հասարակության բողոք տեղինա։ Մովսես Հակոբյանի խոսքերով 2011 թվականին նախորդ տարվա համեմատ զոհերի քանակը նվազել է 23%-ով, իսկ վիրավորների թիվը 30%-ով, և չնայած որ, ինչպես նշում է նախարարը, քրեական գործերի հարուցման դեպքերն աճել է 37%-ով, սակայն դատապարտվածների թիվը նվազել է 16%-ով։ Նոր ձևորական դատախազի նշանակումը բավականին դրական գործընթաց է սկսել բանակում և անկախ հետևանքներից բոլոր մարմնական վնասվածքների վերաբերյալ հարուցում են քրեական գործ։ Պաշտպանության նախարարը նշում է, որ տարին բանակի համար եղել է բավականին դժվար։ Այդ համատեքստում նախարարն ընդգծեց առաջնագծում տիրող չափազանց լարված իրավիճակը, ինչի արդյունքում այս տարի զոհվել են 11 հոգի և 34 հոգի էլ վիրավորվել։ Նախարարը վստահեցնում է, որ այդ զինվորները տուժել են մարտական հերթապահության ժամանակ դիպուկահարի գնդակից։ Մենք համապատասխան միջոցառումներ միշտ պարտադրված ենք ունենում իրականացնելու, առաջնագծում հակառակորդին սանձնելու և պարտադրելու, որ զուսպ պահի առաջին գործում։ Մենք որոշակի առաջընթաց ասողության ունենք, առանձնապես հրետանային ստորաբաժանումների համալարում նոր սպառազինությունով և նրանց մարտական զինամթերքի մարտադարակազմերի համալարման ուղղությամբ։ Սկսել ենք նաև տանկերի ներկրումը բանակ, որը ևս կբարձրացնի բանակի պոտենցիալ։ Մովսես Հակոբյանն անդրադարձավ նաև պատերազմի վերսկսման հավանականությանը, նշելով, որ ամեն վարկյան սպասում է պատերազմի։ Իդե պաշտպանության նախարարը պատմեց, որ բանակի ներսում տեղի ունեցածի մասին անձամբ տեղեկանալու նպատակով բոլոր զինվորներին փոխանցել է իր բջջային հեռախոսահամարը։ Պաշտպանության նախարարն այդպիսով օրական ստանում է հարյուրավոր զանգեր, որոնց իր խոսքերով անմիջապես արձագանքում է։ Մովսես Հակոբյանը չմոռացավ նաև շեշտել, որ այդ բոլոր զանգերը վճարում է անձամբ։